Ջրիչքի համար Սիրում օգնած Բայց կրկին համար Պարզ երկնքից Ինձ եմ բաժանում Այս երկրային Շղթաները մեղք ու հատուցում Ձերքիս մակողքիս ես ընկնում եմ Կապանքներից խորվերքերից կործանվում եմ Որոգայթից վախցել հրկել և շանկությունը իմ վախրուն ու գտնել ուղին իմ դեպի տուն ու գտնել ուղին իմ դեպի տուն Մերն է սարա Այդ տավարներ արա Արա ինչ անեմ արա Մենակ եմ բարձր Ներս արի Ասա նորիկ լսում եմ Ոնց ես պատրաստվում այդ փողերը վերադարձնել Նախ անձնագիրս ցույց տուր Հեր այդ կարծում ես ես լոխ եմ նորում Դե կարծում ես չեմ հասկանում որ մոտդ ոչ մի բան չի ստացվել հիմա եկել ես պրոստը պասպորտդ ստանաս ընտանիքիդ խփես թևիդ տակ ու փախնես Հայաստանից Չէ Վարսեղ այդ տենց չի Ես իրոք մտածել եմ, թե ոնց կարող ենք այդ գումարը հետ վերադարձնել Ուղղակի նախ ուզում եմ անձնագիրս տեսնեմ Չէ նորո Ասա տեսնեմ ինչ ես մտածել Հետո կխոսենք անձնագրիդ մասին Լավ Ես քեզ չէի ասել Բայց միջև պրոյեկտը ձեզ վաճառելը ես բանակցությունների մեջ էի եվրոպական մի ընկերության հետ, որը զբաղվում էր ինովացիոն տեխնոլոգիաներով Նրանք հավանություն էին տվել իմ ծրագրին ու հետո հայտնվեցիք դուք Մի հատ սիգարետ տուր ուզում եմ ծխել Հետո Դե ուզում եմ ասեմ, որ այդ ընկերությունում չգիտեն, որ իմ պրոյեկտի մեջ թերություններ կան ու կարող եմ նորից համաձայնագիր կնքել նրանց հետ Նրանք ինձ կանխավճար կտան ու այդ կանխավճարով կարող ենք գումարի մի մասը մուծել Քեզ հարց չի լուծում նորո
Ինձնից մինչև վերջին լուման են պահանջում, դու հասկանում ես։ Հա, Բարսեղ, բայց ավելի լավ է կեսը, քան ոչ մի բան։ Հետո մյուս կեսը կվճարենք, երբ որ ես աշխատեմ նրանց հետ։ Չի տեղավորվում գլխիս մեջ ասածդ նորո։ Առանց պրոյեկտը ցույց տալու նրան քեզ ինչի պետք է փող տան, արա։ Բա դուք ոնց տվեցիք։ Ամեն ինչ կախված է նրանից, թե ես ոնց կմատուցեմ։ Հա։ Լավ։ Արա ինչ մտածել ես։ Հետո երբ փողը ձեռիդ կլի կգաս անձնագրիդ մասին կխոսենք։ Չէ, Բարսեղ։ Ինձ թվում է դու հասկանում ես, որ ես առանց անձնագրի չեմ կարող այդ մարդկանց հետ համաձայնագիր կնքել։ Հասկանում եմ։ Երբ որ այդ պայմանագրիդ ժամանակը գա, ես անձնագիրդ կտամ։ Պայմանագիրը կստորագրես, հետո նորից անձնագիրդ կվերցնեմ։ Այսքան բան։ Բարսեղ, ես չեմ պատրաստվում Հայաստանից դուրս գամ։ Այդ որ չես պատրաստվում Հայաստանից դուրս գաս։ Ինչեզվից դրած ուզում անձնագիրը ստանալ։ Նորո, մեր երկուսի վիճակն էլ շատ բարդ է։ Ու իզուր տեղը նորից մի բարդացրու։ Դու չես վախենում, Բարսեղ, որ հանկարծ փողոցում երկու երիտասարդ կարող են մոտենան քեզ ու ստիպեն, որ դու այդ անձնագիրը տաս։ Դիե։ Այդ ուզում ես կռուտո երևաս նորո։ Հələ փորձի տնամ ինչ կստացվի մոտդ։ Ուզում ես դաժե հովոյին ասա։ Հա, հովոյին։ Բայց ասելուց առաջ նախ մտածի, թե ես ինչերի եմ ընդունակ իմ ռեպուտացիան փրկելու համար։ Դու ընտանիք ունես, նրանց մասին մտածի։ Դու տական քեզ, Բարսեղ։ Հələ մի հատ բերանը չափավորի, թե չէ լեզուդ քոքից կպոկեն։ Հիմա վեկած գնա։ Ու մինչև այդ փողը ձեռիդ չլի, էլ ինձ չզանգես։ Նորիկ։ Քեզ մի խորհուրդ էլ տամ։ Այս գործի մեջ մենակ ես ու դու ենք խառնված։ Ավելորդ մարդու միջամտություն միայն խանգարելու է այս գործին։ Դու ինձ հասկանում ես, չէ՞ ինչ եմ ուզում ասել։ Հա։ Այ ապրես։ Դու շատ խելացի մարդ ես։ Եթե շարունակես նույն ձևով քեզ պահել, մենք շատ շուտ կավարտենք այս գործը ու ամեն ինչ շատ լավ կվերջանա։ Հա։ Բան ես ուզում ասել։ Հա։ Չէ։ Դե որ չէ։ Հիմա դու գնա տուն, կնոջդ ու երեխիդ մոտ։ Ես պիտի հանգստանամ։ Ավելորդ ոչ մի շարժում չանես, Բարսեղ, թե չէ կոկորտդ կկտրեմ։ Ես կորցնելու բան չունեմ։ Հա, Նորիկ, տես, ես հանգիստ կանգնած եմ, մենակ դու մի ներվայնացի Նորիկ չեմ։ Որտեղ անձնագիրես։ Ես ուզում եմ հետ վերցնեմ անձնագիրես։ Հասկացա, ընդեղ դարակի մեջ է։ Որտեղ։ Ընդեղ դարակի մեջ։ Դե հիմա դանդաղ քայլի առաջ ու զգուշանի տուր ինձ անձնագիրես։ Հա, դու մենակ մի ջղայնացի, Նորիկ, ու մի ներվայնացի։ Գնա։ Հա, հիմա, այստեղ է։ Բաց։ Նորիկ է դանակը վզիցս վերցրու, դի մեջքիս։ Չէ, Բարսեղ, ես հենց կոկորտիդ պիտի պահեմ, որ մի անզգուշ քայլի դեպքում կոկորտդ կտրեմ։ Լավ, Բաց։ դու մենակ մի ջղայնացի, Նորիկ, ու մի ներվայնացի։ Պես հա, վերցրու։
Չէ, դու ինքդ վերցրու տուր ինձ։ Անձնագիրս։ Հա, լավ։ Հիմա։ Հիմա հասկանում ես, չէ՞ որ ես էլ կարող եմ ծայրահեղ քայլերի դիմել, եթե պետք է։ Հա։ Մեկ էլ մի բան, ու չփորձես մյուս անգամ ճանապարհից կանգնել, լսում ես։ Հասկացա։ Նորիկ! Նորիկ, հետերևում հա դու շատ ես խորազում, հա։ Գիտես քո սխալը որն է, Նորիկ։ Շատ ես ֆռազում։ Հələ մի հատ տեսում անձնագիրն ես վերցրել։ Դե հիմա շատ զգուշ, այդ անձնագիրն ու տանակը տիր սեղանին։ Խփել ար այդ տվար հիմա, հա։ Եկա, քցի բարսեր։ Ես մեղավոր չեմ։ Ինքը վրես դանակ էր քաշել, ես պաշտպանվում էի։ Մենք այդ քցիկ խոսանք։ Դե։ Ռաֆո Նորիկին սենյակից դուրս հանի։ Գարիկ անձնագիրս մոտնա վերցրու։ Դու երևի անհասկացող ես, Մարսել։ Որ մի բանը քեզ մի քանի անգամ պիտի ասեմ, որ բուտքը լուխոտ պատմում է։ Բայց ես համբերատար մարդ եմ։ Ու հիմա քեզ մեկ անգամ ևս ամեն ինչը հանգամանալից կբացատրեմ։ Մերսի։ Նորիկ, Մարսեղը ինձ ասեց, որ դու որոշել ես Հայաստանից փախնես։ Գանեն ու Լիլիթին էլ հետդ ես տանում։ Լիլիթը իմ կինն է, իսկ Գանեն իմ աղջիկը։ Ու ես պարտավոր չեմ ինչ-որ մեկից թույլտվություն վերցնեմ, որ նրանց հետ ինչ-որ տեղ գնամ։ Որևէ մեկը չի փորձում կասկածի տակ դնի այդ հանգամանքը, որ Գանեն ու Լիլիթը քո ընտանիքի մասն են կազմում։ Բայց Օվիկը նույնպես հարազատ մարդ է ինձ։ Ու իմ կարծիքով նա իրավունք ունի իմանալու, որ դու իր աղջկան ուզում ես իր մոտից տանես։ Չէ, Գարիկ, ես ոչ մեկին չեմ ուզում ոչ միտեղ տանեմ։ Ես պարզապես փորձում եմ պաշտպանել իմ ընտանիքը։ Ու դրա մասին մի անհանգստացի։ Ես քեզ խոստանում եմ, որ այս ուռոտը քեզ երբեք չի անհանգստացնի։ Չէ, Գարիկ, դու չգիտես։ Նորիկ, Ռաֆոն քեզ հիմա տուն կտանի։ Մենք վաղը կհանդիպենք ու կխոսանք այս թեմայով։ Լավ։ Ու ես պարտավոր եմ Հովիկին ասելու այս միջադեպի մասին։ Բայլուս համար։ Բարի լույս Հովիկ ջան, այսօր երկար քնեցիր, քեզանից չի։ Օգնել եմ արդեն, տամաջ։ Զգում եմ, որ արդեն առաջվա մեջ եմ։ Բայց սա մենակ ֆիզիկական օգնածություն չի։ Քեզ ամուսնանալ է պետք։ Մի քիչ ուշ չի իմ համար։ Չէ, իսկական ժամանակն է։ Հարմար թեկնածու չկա, Թամար ջան։ Այ որ դու համաձայնվեիր հետս ամուսնանալ։ Հենց վաղն էլ հարսանիք կանեինք։ Հովիկ տղա, դու ինձ պիտի ջահել ժամանակ հանդիպեիր, այ ես քեզ այդ ժամանակ կասեի։ Այն ժամանակ տղա չկար, որ ինձ սիրահարված չլիներ։ Գիտես, որ փողոց դուրս էի գալիս շուրջս ինչ էր կատարվում։ Տղաները հերթ էին կանգնում, որ գոնե մի բառ փոխանակեն։ Դու հիմա էլ վատը չես, Թամար ջան։
Լավ, կատակը կատակ, բայց քեզ իրոք կինա պետք։ Լիլիթը վատ աղջիկ չի, բայց նա ամուսին ունի, որին սիրում է։ Ես այնքան էլ վստահ չեմ նրանում։ Գիտես, ես մի քանի անգամ խոսել եմ հեռախոսով Լիլիթի հետ, որպես կինը կնոջ հետ։ Ինչ խոսք, որ նա քո հանդեպ զգացմունք ունի, բայց նրա սիրտը պատկանում անորիկին։ Հետո կինը երբեք չի կարող միանգամից երկու տղամարդու սիրել։ Լիլիթը քո կյանքում կմնա միշտ որպես քո երեխայի մայր եւ կին, որին դու ժամանակին սիրել ես։ Հովիկ ջան, ախր դու հիմա պիտի մտածես քո սեփական ընտանիքը կազմելու մասին։ Տամար, ես ապրում եմ մի կյանքով, որ շատ վտանգավոր կյանք է։ Ու չեմ ուզում իմ կողքը ունենամ մեկին, որ ամեն վայրկյան, ամեն քայլափող իմ պատճառով ենթարկվի վտանգի։ Ժամանակը դաժան բան է։ Դու էլ երիտասարդ չես։ Այ կանցնեն տարիներ, ու դու շատ կփոշմանես, որ քո կողքին չկա մեկին, որի հետ պարզապես կկարողանաս նստել ու լռել։ Իսկ ինչ վերաբերում է սիրուհուն, սիրուհին երբեք չի կարողանա քեզ տալ այն, ինչ կտա սիրող կինը։ Դու այդ որտեղից գիտես։ Գիտեմ, որ ասում եմ։ Լավ, մի կողմ դնենք այս ռոմանտիկան։ Դու ինձ ասա այսօր ինչ ես պատրաստելու, ինչ լավ բան, որ ես ուտեմ։ Ես օգնել եմ այդ ռեստորանային ուտելիքներից։ Բորշ, առանց մսի։ Չանցավ, ուրիշ բան ասա։ Չերազես, մտքովդ չանցնի, որ ուրիշ բաներ եմ սարքելու։ Քեզ դիետիկ կերակուրներ են պետք։ Այ երբ բժշկի բոլոր նշանակումները կընդունես, քո ճնշումը կկարգավորվի, խնդրեմ, ինչ կկամենաս, այն էլ կսարքեմ։ Այդ առանց մսի բորշը դու գարիկը կուտեք։ Ինքը տենց բաներ սիրում է։ Իսկ իմ համար կմտածես մի լավ բան սարքես։ Դե ուրեմն ինձ ուշադիր լսի հովիկ տղա։ Կամուսնանաս, կնոջդ կբերես, կկանգնեցնես խոհանոցում, ինչ սիրտդ կամենա, թող պատրաստի։ Իսկ հիմա կուտես այն, ինչ ես եմ սարքել։ Եղավ։ Տամար, աչքիս ձախ ոտի վրա ես արթնացել։ Այսօր մենք ինչքան հեռու մնանք իրարից, այնքան լավ երկուսից համար է։ Դոկտոր Դորսարը դվազատես։ Ոնց ես գորջան։ Նորմալ տիկո ջան։ Ես չհասկացա այդ արշակին ոնց կթակ ու ցուցմունքը փոխեց։ Ես ասի դրան միլիցեկը 10 զամուկի տակ են պահում։ Այդտենց է կար գորջան, բայց միլիցեկը չեն պահում, մալխասն էր պահում այդ արշակին։ Մալխասը դու պրիչում տիկո։ Գորջան ես ամեն ինչի հետևում մալխասն է կանգնած։ Մենք իմացանք, որ դա մալխաս արշակին պահում։ Բայց չասրինք փրկենք։ Ինչով գնացինք, դրա մարդիկ դրա հարցերը լուծել էին, իրանց ավանը պահելու համար։ Մալխասը ես չի մարսելու տիկո։ Մենք էլ ենք այդ կարծին, գորջան։ Հիմա արետանք ով մեզ ասպասում։ Կնստենք սաղ թեմաների մասին մանրամասն խոսենք։
Այլուց Գարիկ։ Բարև Հովո ջան։ Ջղայնացած ես երևում։ Թամարի ծիկերը էլի բռնելա։ Հիմա էլ որոշել է ինձ ամուսնացնել։ Վատ գաղափար չի։ Փակվավ թեման։ Իրես որ ես խաղողը դեղացա։ Դեղացա։ Դու ավելի լավ ասես, երեք գիշեր ինչ էր եղել, որ սկզբից տիկուն հետո էլ դու արագ դուրս թռակ տնից։ Ես գիտեի քնած ես Հովո։ Ես քնած ժամանակ ես զգում եմ, թե կողքերս ինչ է կատարվում։ Երեք Իրիգունը մեր իրավաբանի Գառնիկի կինն էր զանգել Տիկոին։ Անհանգստանում էր, որ տուն չի գնացել։ Տիկոն էլ դուրս էր եկել, տենար որտե կարա գտնի նրան։ Ու ինչ գտաք։ Հələ չէ։ Տիկոն հիմա Գոքորի հետևից է գնացել, այսօր բաց են թողնելու։ Բայց տղերքը շարունակում են Գառնիկին ման գալ։ Դու ինչ հարցով էիր դուրս եկել։ Լիլիթն էր զանգել, Հովո։ Լիլիթը։ Հա, ուզում էր քեզ հետ խոսար, բայց ես քեզ քնից չհանեցի։ Ես զբաղվեցի այդ հարցով։ Ու ինչ հարցեր այդ։ Պարզվում է, որ այդ հարսեղի կաշին ավելի հաստա, քան ես պատկերացնում էի։ Իմ հանդիպելուց հետո Նորիկին տենում է ու ուգրաժատ է անում, որ եթե այդ փողը չտա, իր համար վատ կլինի։ Իմացել է, որ Նորիկը ուզում է Լիլիթի ու երեխու հետ Հայաստանից փախնի, Նորիկի պասպորտը ձեռից խլել է։ Գիշերն էլ Նորիկը մի հատ դանակ է ձեռքը վերցնում ու գնում է, որ այդ ուռոդից պասպորտը հետ վերցնի։ Լիլիթն էլ անհանգստացել ինձ էր զանգել։ Պասպորտը հիմա Նորիկի մոտ է։ Հա։ Բայց ես այդ ուռոդին այս անգամ շատ կոպիտ ձևով եմ բացատրել, որ Նորիկի ձյան տա։ Բայց չգիտեմ, այդ ոնց կանդրադառնա Նորիկի որոշման վրա, որ Հայաստանից չգնան։ Նորիկը ուզում է իմ երեխան տանի Աստված գիտի թե ուր, ու նրանք չեն բարեհաճում ինձ այդ մասին գոնե մի բերան ասեն։ Ով ասա ինչ է պետք անել, մենք կանենք։ Ոչ մի բան էլ պետք չի անել առայժմ։ Նախ ես կգնամ նրանց տուն, երկուսի հետ էլ կխոսամ ու կորոշեմ ինչ անեմ։ Լավ, Հովո ջան։ Բարի գալուստ աղբեր ջան։ Մերսի Հովո ջան, որ ամեն ինչ սենք շուտ վերջացավ։ Տիկոն ինձ ասել է, որ ես ամեն ինչը Մալխասի պոդլի քայլերն է։ Ես ուզում եմ, որ այդ ուռոդ իր արժանի պատիժը ստանա։ Կստանա Գոքոր ջան, ես որոշել եմ դրան մասսայաբար ստորացնել։ Այսօր Իրիգոն Միրոն բանկետ է կազմակերպել իր վերադարձի կապակցությամբ։ Հենց ընդ է սաղ կիմանան թե ով է ինքը։ Արի գնանք ներս մի բաժակ բան խմենք։ Բարև ձեզ։ Բարև Ատոմ ջան, հարի նստի, ուշա, դու գնա հիվանդանոց, Գևորգի մոտ ես մի շամից կգամ։ Եղավ շեֆ ջան։ Նստի Ատոմ ջան, նստի, հա ինչ եղավ։ Հյուրերդ գնացին։ Հա Վարդան ջան, տղերքը լավ գոհ շնորհակալ գնացին։ Քարերի առաջին պարտիան էլ կարանք մի շաբաթից ուղարկենք։ Կարծում եմ էլ խնդիրներ չի առաջանա։ Հələ շուտ է ուրախանալը։ Ատոմ ջան, Զավենի հետ մենք լուրջ կռիվ ունենք տալու։ Բան ա եղել, որ ես չգիտեմ։ Եթե ես երեք հանդիպման վայրը չփոխեի, մենք այսօր երկուսս էլ չէինք գլելու։ Վարդան չեմ հասկանում ինչ ես ասում։ Զավենը կիլերներ է ուղարկել մեր հետևից, 3 հոգի։ Դրանք մտել են այն կուպեն, որտեղ մենք պետք է ռուսների հետ հանդիպեինք։ Ո՞վ է այդ մասին քեզ ասել։ Այդ ռեստորանի տերն է ասել, այդ կուպեում նստած մարդիկ գնաց է բողոքել են։ Հələ այդ շակալին նայ դու, լրիվ հաբրգել է։ Մտածում է իր դեմը խաղ չկա, հա։ Իրան ամեն ինչ կարելի է։ Երեք մենք մազից ենք բրծել։ Հիմա հասկանում ես, որ այդքան հեշտ չի։ Երեք Զավենը պատրաստ էր, մեզ երկուսից գնդակահարել։ Ու չի հանգստանա, միջև մեզ չսպանի։ Կամ մենք պիտի կամավոր դուրս գանք գործից։ Վարդան, ես չեմ պատրաստվում զատնի դնեմ։ Լսի Ատոմ, ես հասկանում եմ, որ դու ջահել ես, արունդ երրում է, ուզում ես գործ անես, բայց հավատա ռիսկը շատ մեծ է։
Զավենը հեշտությամբ հանձնվող մարդկանցից չի։ Ես էլ այդ մարդկանցից չեմ, Վարդան։ Ու թույլ չեմ տա, որ Զավենը իմ փոխարեն որոշի, թե ես ինչ անեմ։ Ինքը պատերազմ ա ուզում, կստանա այդ պատերազմը։ Զիատում, ես սաղ կյանքս կռիվների ու բազարների մեջ եմ եղել, բայց հավատա, Զավենի պես ստոր ու վտանգավոր մարդ ես չեմ տեսել։ Դու լջահել ես այ բալաջան, կհասցնես քեզ դրսևորես, արի կլե ինձ լսի, հետ կայնի ես գործից, քանի հնարավոր է։ Գներես Վարդան, բայց ես պիտի մերժեմ քեզ։ Զավենը մեծ սխալ ա գործել, որ հարցը որոշել է այդ ձևով լուծի։ Ու հիմա ես իմ համար նաև պրինցիպի հարց է։ Ես չեմ ուզում, որ սաղ քաղաքով շուխուր դնեն, թե ատոմը Զավենից վախեցավ ու փախավ։ Դրանից հետո մեզ ոչ մեկ չի հարգի։ Վարդան, ես կհասկանամ, եթե դու որոշես գործից դուրս գաս ու ես մենակ քյալլատամ դերադեմ։ Հիմա դու պիտի տակուտ հարցերով զբաղվես։ Ատոմ ջան, եթե դու մնում ես, ես էլ եմ մնում։ Ես չեմ կարա քեզ գազանների դեմը մենակ թողնեմ։ Բայց եթե մնում եք, պիտի միջոցներ ձեռնարկենք, որ այս պատմություններն էլի չկրկնվի։ Հարկավոր անույն ձևի մեսիջ էլ Զավենին ուղարկել։ Վարդան թող մեր տղերքը գնան մի քիչ կրակեն, դրա աչքը վախացնեն։ Որ հասկանա մենք կուրս ենք, թե ինքը ինչ էր ծրագրել։ Չէ, Զավենին էս տերուկներով չես վախացնի։ Հարկավոր է Զավենի այդ բանակցությունների մեջ մտնել, բացատրել իրան, որ մենք իր բիզնեսի վրա աչք չունենք, որ մենք կարանք նույն բիզնեսում աշխատենք ու իրար չխանգարենք, ճիշտ է դա։ Եթե մարդը կիլլեր է ուղարկում քո հետևից, ուրեմն այդ մարդը ամեն ինչ իր համար որոշել է։ Ու անիմաստ է նրա այդ պերեգավորների մեջ մտնել։ Անիմաստ չի ատոմ, քանի շանս կա, մենք պետք է փորձենք այս գործը խաղաղությամբ լուծենք։ Թե չէ որ բանը հասավ զենքի, շատ մարդ կզոհվի։ Իսկ ես չեմ ուզում, որ տես բաներ լինի։ Առանց հետ էլ իմ խղճի վրա շատ բան կա ծանրացած։ Լավ Վարդան, կանենք ընենց ոնց դու ես ուզում։ Զանգեմ Զավենին պայմանավորվենք։ Լսում եմ։ Բարև Զավեն, ես եմ։ Վարդան։ Բարև։ Վաղուց չէիր զանգել ինձ։ Հուսով եմ քեզ մոտ ամեն ինչ լավ է։ Հա, լավ է, չեմ դժգոհ։ Լսի Զավեն, մի հատ կարևոր թեմա կա, ուզում եմ այդ հարցով հանդիպենք խոսանք։ Լավ, երբ կցանկանաս։ Այսօր, եթե հնարավոր է մի 2 ժամից։ Բարի։ Ուրեմն 2 ժամից ես քեզ սպասում եմ ինձ մոտ։ Եղավ Զավեն։ Զավենը 2 ժամից մեզ սպասում է։ Ատոմ, ինչ-որ բան ես ուզում ասես։ Վարդան, հիմա ժամանակը չի դրա մասին խոսելու։ Բայց ես քեզանից մի բան պիտի հարցնեմ։ Ասա Ատոմ ջան։ Խոսքը Իրայի մասին է։ Իրայի։ Չգիտեմ ոնց ասեմ, որ ճիշտ հասկանաս։ Մի խոսքով ես անտարբեր չեմ նրա նկատմամբ։ Իսկ եթե ավելի կոնկրետ, ես սիրում եմ իրան։ Դաժե չգիտեմ
ինչ ասեմ։ Ճիշտ ասած չեմ էլ նկատել, որ դու անտարբեր չես Իրայի հանդեպ։ Ես Իրային սիրահարվել եմ, երբ առաջին անգամ տեսել եմ նրան։ Ուղղակի ես փորձում եմ այս ամենը թաքցնել թե քեզանից, թե նրանից։ Ինձ թվում էր, թե դու ճիշտ չես հասկանա, եթե ես քեզ ասեի։ Ատոմ ջան, ես որպես հայր, որ ճանաչել եմ քո ծնողներին, Ատոմ ջան ու հիմա էլ քեզ եմ ճանաչում։ Շատ կուզենայի, որ դու իմ աղջկա կողքին լինեիր, բայց մյուս կողմից էլ, ինչքան էլ որ ես ցանկանամ, ես ոչ մի քայլ չեմ ձեռնարկի, որ իմ աղջկան ստիպեմ կամ համոզեմ։ Վարդան, Մինչև վերջ լսի Ատոմ ջան, ես երկար ժամանակ իմ աղջկա կողքին չեմ եղել, ու ինքը շատ դժվարություններ ա տեսել դու դա լավ գիտես։ Ես իմ աղջկան հիմա մենակ երջանկություն եմ ցանկանում, իսկ թե ինքը ում կողքին իրան երջանիկ ու բախտավոր կզգա, այդ իրա որոշելու հարցն է։ ես կարամ Իրային երջանիկ դարձնեմ։ Ես Ալենին իմ սեփական երեխու պես կսիրեմ ու կպաշտեմ։ Քո խոսքերն անկեղծ են ընջում, Ատոմ ջան։ Բայց այն ճանապարհը, որ դու ընտրել ես, տեղ չի թողնում ընտանիքի համար։ Դրա լավ օրինակը ես եմ։ Ես արդեն հասուն մարդ եմ դառել, նոր ուզում եմ նորմալ ընտանիք կազմել։ Հիմա ժամանակները մարդիկ փոխվել են, այլ առաջվա նման չի։ Ժամանակները փոխվել են, բայց մարդիկ նույնն են մնացել, փոխվել է մենակ շորերի գույնն ու ձևը։ Ես չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել, բայց եթե իրան համաձայնվեց ու դուք փոխադարձ համաձայնության եկաք ու ամուսնացաք, դու պիտի ընտրություն կատարես կամ սիրած կինն ու ընտանիքը կամ գործը։ Դու պատրաստ ես հանուն մեկի զոհաբերել մյուսը։